Ողջույն սիրելիներս, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Այսօր միասին պատրաստում ենք իդեալական նրբահամ բերանում հալչող տորտ էսկիմո։ Այս դասական դեսերտը բաղկացած է փափուկ խոնավ շոկոլադե բիսկվիթից, որը զարդարված է թեթև կրեմի շերտով և պատված հալած շոկոլադով կամ ջնարակով։ Այն ոչ միայն շքեղ տեսք ունի, այլև հիասքանչ համային բալանս է ստեղծում, համադրելով բիսկվիթի թեթևությունն ու շոկոլադի հարուստ համը։ Էսկիմո թխվածքը կդառնա ձեր սիրելի դեսերտներից մեկը հենց այս բաղադրատոմսով մեկ անգամ թխելուց հետո, քանի որ ստացվում է չափազանց համեղ և նրբահամ։ Սկսենք պատրաստել եփովի կրեմը։ Որպեսզի գնդիկներ չառաջանան, նախ առնում ենք չոր բաղադրիչները։ Մեզ անհրաժեշտ է 2 ճաշի գթալ օսլա, 1 թեյի գթալ վանիլային շաքարավազ և 1 ճաշի գթալ ալյուր։ Չոր բաղադրիչները խառնում ենք և քիչ-քիչ ավելացնում ենք 500 մլ կաթ։ Կաթը պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Ընթացքում ավելացնում ենք 3 ձվի դեղնուց և 250 գրամ շաքարավազ։ Այս ամենը մի լավ խառնելուց հետո դնում ենք ցածր կրակին և շարունակում ենք անընդհատ խառնել։ Էսկիմո թխվածքի համը մեծամասամբ կախված է կրեմից։ Եթե կրեմը լավ է ստացվել, ուրեմն խմորեղենը համեղ կլինի։ Այդ պատճառով գազ օջախից հեռու չենք գնում և անընդհատ խառնում ենք, որպեսզի կրեմը չայրվի։ Երբ զանգվածը այսպես խտանա, անջատում ենք կրակը։ Կրեմը լցնում ենք մեկ այլ տարայի մեջ և ծածկում ենք սննդային թաղանթով, որպեսզի երեսը կեղև չկապի։ Մինչ կրեմը կսառչի, պատրաստում ենք շոկոլադե բիսկվիթ։ 350 գրամ սենյակային ջերմաստիճանի մածունի վրա լցնում ենք 1 լիտր թեյի գթալ սոդա, խառնում ենք, որպեսզի սոդան ակտիվանա և մի կողմ ենք դնում։ Վերցնում ենք մեկ այլ տարա և մեջը լցնում ենք եփովի կրեմ պատրաստելուց հետո մնացած 3 ձվի սպիտակուցը և հարում ենք։ Ընթացքում ավելացնում ենք 1 քառորդ բաժակ շաքարավազ։ Շաքարավազի մնացած մասը կօգտագործենք բիսկվիթի խմորը պատրաստելու համար։ Ընդհանուր մեզ անհրաժեշտ է 1 բաժակ շաքարավազ։ Սպիտակուցները շաքարավազի հետ հարում ենք այնքան, մինչև ստանանք կայուն բեզե։ Վերցնում ենք մեկ այլ տարա, կոտրում ենք 2 ձու և վրան ավելացնում ենք մնացած շաքարավազը։ Հարում ենք այնքան, մինչև ծավալը մեծանա մոտ 2 անգամ։ Սիրելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, անպայման բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Դա ձեզ համար դժվար չէ, իսկ ինձ համար շատ հաճելի է։ Ավելացնում ենք 4 ճաշի գթալ ձեթ, այն բիսկվիթի շերտին յուրահատուկ փափկություն և ճկունություն է հաղորդում, այնուհետև մածունի և սոդայի զանգվածը։ Ի դեպ, ձեթի փոխարեն կարելի է օգտագործել 50 գրամ հալեցրած կարագ։ Ավելացնում ենք նաև մեր պատրաստած բեզեն և զգուշորեն խառնում ենք, որպեսզի ծավալը չփոքրանա։ Խմորը պատրաստելիս մածունի փոխարեն կարելի է օգտագործել կաթ, կեֆիր կամ թթվասեր։ Սակայն այդ դեպքում օգտագործվող ալյուրի չափը կփոխվի, քանի որ կաթնամթերքների խտությունները տարբեր են, պետք է ստանանք մի փոքր ջրիկ խմոր։ Հագեցած շոկոլադե գույն ստանալու համար օգտագործում ենք 3 ճաշի գթալ մուկ կակաո։ Կակաոն պարտադիր մաղում ենք, որպեսզի խմորի մեջ գնդիկներ չլինեն։ Անկախ նրանից այս թխվածքը պատրաստում եք հատուկ առիթների համար, թե պարզապես ցանկանում եք հաճելիորեն զարմացնել ձեր ընտանիքին, էսկիմո թխվածքը կդառնա սեղանի իսկական զարդն ու ձեր սիրելի դեսերտներից մեկը։ Կավելացնենք 260 գրամ ալյուր։ Ալյուրը նույնպես պարտադիր մաղում ենք, որպեսզի բիսկվիթի շերտը ստացվի բարձր, ծակոտկեն և նուրբ։ Ջեռոցի տապակի վրա փռում ենք յուղաթուղթ, լցնում ենք խմոր և համաչափ տարածում ենք։ Թխում ենք նախապես 180 աստիճան տաքացված ջեռոցում, մինչև պատրաստ լինելը, մոտ 35 րոպե։ Տեսեք ինչ համաչափ է բարձրացել և որքան հագեցած գույն ունի։ 350 գրամ փափուկ կարագը մի լավ հարում ենք, մինչև ծավալը մեծանա և զանգվածը սպիտակի։ Այնուհետև գթալ ավելացնում ենք արդեն իսկ սառած եփովի կրեմը։ Պետք է ստանանք բավականին շատ թեթև կրեմ։ Որպեսզի ստանանք միատարր կրեմ, տարայի պատերից կրեմը 1-2 անգամ հավաքում ենք և շարունակում ենք հարել։ Այդպես կրեմի մեջ կարագի անցանկալի գնդիկներ չեն մնում։ Կրեմը և բիսկվիթի շերտը պատրաստ է։
Ձեռքի մեկ շարժումով հեռացնում ենք յուղաթուղթը և կտրում ենք բիսկվիթի ծայրերը։ Այս բաղադրատոմսով ստացվում է բարձր խոշոր ծակոտիներով նրբահամ փափուկ բիսկվիթ։ Շոկոլադե շերտի վրա լցնում ենք ամբողջ կրեմը և համաչափ տարածում ենք։ Քանի որ կրեմի շերտի վրա պետք է լցնենք ջնարակ կամ հալեցրած շոկոլադ, վերջում դանակով այսպես հարթեցնում ենք։ Ստացանք այսպիսի գեղեցկություն, իսկ հիմա պատրաստենք ջնարակ։ Ջնարակի համար մեզ անհրաժեշտ է 3 ճաշի գթալ մուկ կակաո, 3 ճաշի գթալ շաքարավազ, 9 ճաշի գթալ կաթ կամ ջուր, ինչպես նաև 1 թեյ գթալ վանիլային շաքարավազ և 3 ճաշի գթալ ձեթ։ Այս ջնարակով պատրաստված թխվածքը 3-րդ անգամ 4-րդ օրը չի կորցնում իր փայլը, քանի որ սա ջնարակի իդեալական բաղադրատոմս է։ 1 ճաշի գթալ կակաոյի համար միշտ վերցրեք 3 ճաշի գթալ կաթ, 1 ճաշի գթալ ձեթ և 1 ճաշի գթալ շաքարավազ, սա բաղադրիչների իդեալական հարաբերություն է։ Կաթսան դնում ենք ցածր կրակին, անընդհատ խառնելով եփում ենք, մինչև զանգվածը խտանա։ Թողնում ենք ջնարակը մի փոքր հովանա, այնուհետև քիչ-քիչ լցնելով տարածում ենք մեր պատրաստած խմորեղենի վրա։ Ամբողջ ջնարակը միանգամից մի լցրեք, քանի որ ջնարակի ջերմությունից հնարավոր է կրեմի և ջնարակի շերտերը խառնվեն։ Թխվածքը դնում ենք սառնարան, թողնում ենք հանգստանալ առնվազն 1 ժամ, այնուհետև կտրում ենք։ Դանակը անընդհատ մաքրելով կտրում ենք թխվածքը։ Այսօր էլ այսպիսի շքեղ, նրբահամ, բերանում հալչող էսկիմո թխվածքի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։